Հաուստար, հայտի է որպես ամենափրկիչ, արունեց եկեղեցի, դարունեց, դարունից վանք, կարմիր վանք, կզր վանք։ Կառուցման սկիզբը համարում է 11-րդ դար, ավարտը 13-րդ դար, եղել է Միջնադարյան Հայաստանի կրոնական ու մշակութային կենտրոններից։ Վաղ միջնադարից հիշատակող այս վանքում 1013 թվականին Գրիգոր Մագիստրոս Պահլավորին կառուցել է Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին։ Հավուստարը վերելք է վերապրել է 12-ից 14-րդ դարերում։ Տուժել է երկրաշարժից 1679 թվականին և վերջնականապես ավիրվել է 1840 թվականի ակորեի երկրաշարժի ժամանակ։ 13-րդ դարից, հատկապես Եղի առաջնորդի օրոք, Հավուստարը դառնում է Այրարատ աշխարհի խոշոր կրթամշակութային կենտրոն։ Ուներ ստեղծված դպրոց, որ ուներ երաժշտական ուղղություն, ուր և իր ղեկավարությամբ, Եսայի ղեկավարությամբ գործել է երգչախումբ։ Այստեղ կազմված ձեռագրերի ցնագույնը 1214 թվականի է, ձեռագրերի ստեղծողներն են Գրիգորը, Ստեփանոսը։ Ուստի նա վերջնական ակորի երկրաշարժը սեռվել է։